Կիսուրիս բերանը փակելու համար առավոտյան շատ շուտ արթնացա, որպեսզի տան գործերը հասցնեմ անեմ։ Երեխեք ջան, հիշեք, հարսը առաջին 4 տարիներին է հարս, հետո դառնում է էշ։ Պատահական գործաներս լսեցի, որ կիսուրս բամբասվում է ինձնից, տալիս հետ։ Աղջ, էս զիբլի կատվին բերինք ստե մարդ սարքինք։ Ուզում էի մտնեի ներս, հետո հիշեցի, որ կեսրարս հիպերտոնիկ հիվանդ է, պետք չի ջղայնացնել։ Տանից դուրս եկա մի քիչ ցրվեմ։ Իմ համար զբոսնում էի, մտածում էի, անցորդներին հարցնում էի, արդյոք ճիշտ է առանձնանալը, թե չէ։ Յոկո էլ պատմեցի ոնց ա ինչ ա, նկարը ցույց տվեցի կիսուրիս, մենակ դերակ ինչ եղավ այդ աղջկա հետ։ Ստեղ էլ չեմ կարող գամ կեսրարիս հետ։ Հատուկ եկել էի Միկմակ փորձելու քաղաքում աղմուկ հանած Smashed բուրգերները։ Հասցեն Հյուսիսային պողոտա 1, հարսները արժանի։ Իմ համար հանգիստ հաց էի ուտում, ամուսինս զանգեց, բա կիսուրս վատացել է։ Դեղատանն եմ, ես կգամ։ Ասի դեղատանն եմ, կգամ։ Եկա տուն, տեսա տալս մեր տունն ա։ Ես մտածում էի, որ իմ միսը կերելից չեք կրտացել։ Էլի եմ միս բերել, կերեք։ Լավ, կերեք։